մոտոնը փորձողուց կտոն։ Պարոն Սարգսյան, չնայած մեկ հարցալ ունեմ։ Դուք նախորդ անգամ նշել էիք, որ ձեր իշխանությունը կարողանում էր հապկի հետ լեզու գտնել եւ աշխատել։ Այս իշխանությունը չի կարողանում։ Հապկը հայտարարություն է տարածել եւ ըստ էության հայտարարեց, որ Հայաստանի պատասխանատվության գոտին համարում է միայն պետական կարգավորված սահմանը։ Եվ ըստ ձեզ ո՞րն է այս իշխանության սխալը, որ Հապկը Հայաստանի տարածքային ամբողջականությունը ըստ էության չի ճանաչում։ Ես չեմ կարծում, որ ձեր եզրակացությունը ճիշտ եզրակացություն է։ Դուք մեջ եք բերում մի այնպիսի հատված, որ հաստատում է հենց տարածքային ամբողջականությունը Հայաստանի։ Բայց ո՞րն է մեղքը։ Ախր ո՞նց մեղքը։ Մեղքերը սկսած նրանից, որ դեռևս ոչ մի բան չկողմնորոշված, քրեական գործ առուցեցին հապտի գլխավոր կարտուղարի նկատմամբ եւ այդպիսի բազմաթիվ օրինակներ։ Ինչ էի կարծում։ Բայց հապկը քաղաքական գնահատական տալիս է, որ Ադրբեջանը օկուպացրել է հայկական տարածքները։ Բայց ինչի՞ մի տեղից մյուս տեղն եք թռնում։ Էդ չի թռնել, հարց տվել եք, հարցի պատասխանը ստացել եք, բարի եղեք, համբերեք, մեկ ուրիշ է պատասխանի։ Այո, իհարկե կարելի է։ Քանի որ սա միակ հնարավորություն է ձեզ տեսնելու, ես փետրվարից դուրս եմ եկել 168-ի համար սոցհարցման եւ հետաքրքիր պատկեր կա, ամեն դեպքում դուք լավ եք տեղյակ նաև երեկվա հրապարակված սոցհարցումների արդյունքներին։ Քաղաքացիները հարցնում են հետևյալը. Մենք հարցազրույցներ ենք լսում, մենք անընդհատ լսում ենք կոչեր, ինչ անել, իսկ ընդհանուր առմամբ մենք ինչ պարտավորություն ունենք, եթե ընդամենը լռության մեջ տալիս են հարցազրույցներ եւ մեկնաբանություններ նախկին պաշտոնյաները, եւ իրենց անելիքն են ուզում հասկանալ եւ ուզում են հասկանալ, եթե կա քաղաքական որոշում, հերթական հանձնման։ Եվ հիշեցնում է Սյունիքի նախադեպը, որ առանց որևէ թղթի Սյունիքում ինչ որ մաս հանձնվել է։ Ինչ անեն իրենք։ Իրենք ասում են, եւ ինչ եք պատրաստվում անել դուք, շատ կոնկրետ մեզ ասեք, մենք հասկանանք ձեր հետ հույսկապել թե չէ։ Պարադոքսալ է, բայց ընդհանրապես մի քանի տարի առաջ ձեզ մերժա, ձեր թիմին մերժած, նաեւ անեցքներով կամ վիրավորանքներով ձեր մասին խոսող քաղաքացիները նաեւ այսօր սպասելիքներ ունեն համենայն դեպս նախկիններից։ Ինչ պիտի փոխանցվի այս մարդկանց եւ ինչի պատրաստ լինեն իրենք։ Քանի որ, ինչպես դուք եք ասում, ես միակ հնարավորությունն եմ տեսնելու։ Այո, ձեզ անձամբ տեսնելու միակ հնարավորությունը։ Ես կարող եմ ասել, որ խնդրեմ, երբ ցանկանում եք, կարող եք ինձ տեսնել։ Եվ ինչպես բոլոր մնացածները, հա։ Ես կարծում եմ, որ քաղաքացիները նաև ձեր դիտողության մասին գիտեն, դրա համար այդպես են ձեզ հետ խոսում։ Ես վստահ չեմ, որ այդ քաղաքացիները գործողությունների պատրաստ են։ Եվ ես ըստ վերջին 6 տարում արել եմ առավելագույնը, որպեսզի քաղաքացիները պատրաստ լինեն գործողությունների։ Պատկերացրեք, որ հիմա տարբեր շրջաններում ենք լինում եւ շատ ագրեսիվ բուրըն տրամադրություն են ու նաեւ շատ հուսալքություն կա մարդկանց մեջ։ Կարող է հուսալքություն կա։ Եվ չգիտեն ում հետ կապել հույսը, պարզ են։ Ես չեմ բացառում, որ հուսալքություն կա, որովհետեւ ես մտնողորդ ես, ամբողջ գործողությունները իհարկե հուսալքության կբերեն, բայց հուսալքությունը վատ բան է։ Հուսալքությունը մեղք է։ Ուրեմն ինչ անեն մարդիկ։ Ուրեմն մարդիկ պետք է պատրաստ լինեն գործողությունների։ Երբ որ իրենք պատրաստ կլինեն գործողությունների, կողոր դուրս գալու եւ պահանջելու, ես վստահ եմ, որ այդ ժամանակ կհայտնվում են նաեւ առաջնորդներ։ Սթափված Պողոսները ինչպես ցույց տան, որ իրենք պատրաստ են։ Պարզ։ Պարզ։ Երբ որ կոչ են անում դուրս գալ փողոց, մարդիկ պիտի դուրս գան փողոց։ Առաջիկայում հնարավոր է։ Ես կարծում եմ, այո։ Իսկ կհանձնի Նիկոլ Փաշինյանը, կհասցնի հանձնել։ Դե ինչ ասեմ, ես կարծում եմ, որ ինքը ամեն ինչ անում է, որ մի օր ավել մնա Մասկատորի, բայց այդպես չի, որ ես ցենց ոնց ասեմ, որ ավելի ճիշտ դրն է, էլի աղաչում է օրգանիզմից պահանջել նպատակը ազատեմ, էլի, բայց ստիպված եղա ազատել, որպեսզի
շատ ավելի բարդություններ չունեն մեր երկրում։ Բայց այսօր այդ բարդությունները կան, հասարակություն ասում եմ, մեզ ավելի ավելի մեզ բարդություններ կարող են լինել։ Ես էլ ասում եմ, երբ որ ժամանակը գա, ես կփորձեմ ձեզ գտնել։ Ժամանակը պարոն նախագահ, ավելի մեծ բարդություններ կունենք։ Երբ որ այդ մարդիկ պատրաստվում են։